Լովա Եղիազարյանը գրում է. Ես քեզ դու ինձ։ Սա է եղել Ռևան Շիսթ հայերենասերի պայմանը իր արտաքին գործընկերоչེད་։ Այս 3 տարվա հիբրիդային ապատերազմում ես քեզ կոգնեմ, որ դու հաղթես Արցախում իրական ապատերազմում, ըստ Լավրովյան պլանի։ Դու ինձ կոգնես, որ ես գամ իշխանության։ Ի՞նչ գնա։ Հոկտեմբերի 27-ը կա ու կա։ Դրա համատեղ փորձը ունենք։ Ախորժակներիդ քացախ չեք հաջողի, ծախողակներ։ Տարոն Չախոյանը իր Facebook-ի էջում գրում է Սերս Սարգսյանի երեք կարևոր հայտարարությունները, որոնք հստակ ցույց են տնում, ինչև 2018 թվականը լղահարցիվան ակցային իրական պատկերը։ 2016 թվականի նոյեմբերի 17-ին Սերս Սարգսյան. Մենք մի քանի անգամ մտել ենք փաստաթուղթ ծորագրելուն, որտեղ այդ երեք ցզգբունքները հստակ արտացոլված էին։ Այսինքն հայկական կողմը, հայկական կողմերը, Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանը ողնում են այն տարածքները, որոնք այս զբաղված են որպես անվտանգային գոտի այսինքն այն տարածքները որոնք ադրբեջանցիները համարում են գրավիալ 7 ադրբեջանական շրջաններ մենք թողնում ենք այդ տարածքները եւ հեռանում բայց ամեն անգամ ադրբեջանական կողմը ներկայացնում էր նորա նոր պահանջներ երկրորդ 2018 թվականի ապրիլի 17 Սերժ Սարկսյան բանակցային գործընթացը լավատեսություն չին էր շնչում ավելի հստակ կարելի ասել որ բանակցային գործընթացն ուղակի կանգնած Կանգնած է որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքներն անիրատեսական են, անընդունելի մեզ համար, այսինքն մինչև 2018 թվականի հեղափոխությունը բանակցություններն արդեն կանգնած էին ճկային այլևս։ Երորդ. 2018 թվականի ապրիլի 17 Սերժ Սարգսյան։ Այս առումով մենք դաս առաջին պետք է համարենք այն, որ այլևս գոնե շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս փայփայենք որ ադրբեջանի ղեկավարությունը Թողնելու է իր ուխտադրուժ մտեցումները, թողնելու է իր ցանկությունը ուժով լուծելու Լեռնային Ղարաբաղի հիմնադրի։ Փաստացի արդեն իսկ 2018 թվականի ապրիլի 17-ին Սերսարքսյանը ԱԺ-ի ամբյոնից հայտարարեց սпасվող патерազմի մեկնարկի մասին։ ไหนեւ ուշադրություն դարձրեք Սերսարքսյանի ձևակերպմանը. «Այլևս գոնե շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս փայփայենք»։ Սա ասվել է 2018 թվականի ապրիլի Ապրիլին այսինքն եթե ոչ թե 2018 թվականի ապրիլը Լեռնային Ղարաբաղի հartsi khagagh, tekus yev partvogakan karkhavorman huyskar, ապա ապրիլին այլևս չկար ամփոփում Նույնիսկ այն պարագայում երբ մենք համաձայնում էինք վերադարձնել անգամ հայտնի 7 շրջանները ադրբեջանական կողմը ներկայացնում էր նորանոր պահանջներ 2018 թվականին այլևս չկային բանակցություններ որով հետև ադրբեջանի պահանջները մեզ համար անընդունելի էին եթե անգամ ոչ 2018 թվականը հույս կար որ կհաջողվի հասնել լեռնային Ղարաբաղի հարցի թեկուզ եւ մեզ համար պարտվողական բայց խաղաղ ճանապարհով կարգավորման ապա 2010 8 թվականի ապրիլից պետք է այլևս հույս չունենայինք, որ Ադրբեջանը չի փորձի ռազմական ճանապարով լուծել Լեռնային Ղարաբաղի հարցը։ Այս պիսով հայտարարվեց սпасվող патриազմի Մեգնարկը։ Ֆրի նյուզը ի՞նչ է գրում է Մակը Կոչյանուն վերահսկել միգրացիան։ Միգրացիայի միջազգային կազմակերպության տվյալներով 2021 թվականին աշխարում տարբեր միգրացիոն ուղցուներում այդ թվում Եվրոպայում եւ եվ Ամերիկայում աճել են մահերի եւ անհետացման դեպքերը։ Մակի ղորզակալությունը հայտնում է, որ տարի սկզբից միգրանտների զոհերի թիվը գերազանցել է 4470-ը, ասել է Մակի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչ Ստեփան Ջուժարիկը նոմե Յուրո նյուզը Մակնան ཐամ երկրներին կոչանում համաձայնեցված գործողություններ ձեռնարկել նվազեցնելու միգրանտների ողբերգական մահերն ամբողջ աշխարում։ Գազմակերպությունը նշել է, որ աշխարում մահացությունների թիվն այս տարի ավելի մեծ է, քան անցած տարի, երբ գրանցվել էր 4236 դեպք։ Միգրացիայի միջազգային գազմակերպության տվյալներով 2014 թվականից ի վեր գրանցվել է ավելի քան 45400 մահվան դեպքը ասել է մաքի ներկայացուցիչը։ Free News AM-ը գրում է Երևանում հայտնաբերվել է ոստիկանության ծառայողի դ գլխի հrazenային վնասվածքով։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության կողմից հսկվող վայրում այսօր հայտնաբերվել է ոստիկանության ծառայողի դ։ Տեղեկությունը հայտնում է Shamshian.com-ը։ Կայքից տեղեկանում են, որ դեպքի վերաբերյալ ահազանգը ելել է ժամը 14:00-ից առմաններում։ Ոստիկաններն ու քննիչ եր նշվածենյակում հայտնաբերել են 40 ամյա ՏԱԻԴ-ին գլխի մասում հrazenային վնասվածքով ըստ նախնական տեղեկությունների տեղին ունեցածը ինքնասպանություն է։ Փաստի արդիվ Մալաթիայի քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Լևոն Շիրինյանը իր Facebook-ի էջում գրում է՝ «Տարբեր կարգի ու կալիբրի իբրև թե քաղաքագետ իմաստուն ազգայիններ, սակայն իրականության մեջ քաղաքական փերեզակներ վերջին օրերին զբաղված են բանդագուշա» հակապետական ու սեփական апоկալիպտիկ ուղղégi արտադրանքը հանրությանը վաճառելով ամենքերբս աստ կացնում են հիստերիկ հակապետական խարոշչությունը դրանով իսկ խարխլելով պետականության ուժի հضورությունը ակամա ուզում էս հարցնել ուզածներդ ի՞նչ է այ ողորմելի օտարահպատակ ճորտեր Քոչարյան Ռոբիկը ոչ միայն խաղական դիակ է, այլ նաև պոտենցիալ սնանկ։ Իհարկե, Էնտանյո քանդերց։ Դա շատ լավ է հասկանալum հազարավոր ընտանիքերի ճարիգ դարձած ոինը, եւ մարտի են դնել իր վերջին ռեսուրսը։ Մարտ, որը մի քանի կոպեկի համար մարտ է սpanել տվել, վտարել, բանտարկել, խեղել է բազում մարդկանց ընտանիքերի երեխաների ճակատագրեր։ Այսօր նորից անցել է իր հին թեշակին, հակառակ ծայրից միլիոնավոր դոլարներ շախտալով գնում ապականում է դերևս նոր կյանք մտնող դերահաս երեխաների ինչ է թե իր կաշին քրկի ճնայած ես վստահեմ որ այդ առատաձեռնության հեղինակները թալանով հղբածած իր զավակներն են ովքեր լավ գիտեն իրենց ապրած կյանքի ակունքը ձեր կերբերած հարստության ապօրինությունները հասկանալով որ ուրիշի երեխայի բերանից խլած ու իրենց լամուկների ներակրած ոսկորը մի օր բկներում կկանգնի դրանի սենսարսապում ամբողջ կյանքներուն վախից ողացող բայց իրենց քաջ նազար ցույց տվող վասակները հիշում եք հայտնի հեքիաթը որտեղ հերոսը վախից խոխորտում գոռում էր նույնը սրանց մոտ է ներքուստ վախից սատկում են բայց դրսում իրենց ոին միակ տղամարդ քերոս ու քոքը կրծող են ձևացնում ու դա է հենց այդ առանձնահատկության պատճառը երբ ամեն գնով գնում են դատարաններին որเปզի ազատ արձակեն իրենց թերմած խովսըն ող դուրս բրծու ներին։ Դրանով նրանք մի քանի նպատակ են իրականացնում. Ժողովրդի մոտ հուսահատություն առաջացնել, ցույց տալով, որ իշխանությունը անզոր է ստորության դիմաց։ Երկրորդ՝ ցածուտ ականքին ցույց տալ, որ իրենք անպաշտպան չեն։ Երրորդ՝ դուխտալ պոտենցիալաբիժնիկ ստրուկներին, զինվորագրել իրենց քայքայվող կարքին։ Ու այդ ամենը միայն մի, մի մարտումի ընտանիքի փրկության թալանը վայելելու համար է, թքած հայրենիքի պետության ազգի վրա թե իրենց ապահով ճաղ ու բախտավոր զգան վախկոտի հոկեբանությունից մի պահ ազատվելու համար սադկած արյուծի ականջներից բռնեն վստահեմ եթե Նիկոլա նրան անձեռնմխելիության հավաստիք տա ապահաճորդ վարքյանից նրա դատապաշտանները կդառնան Նիկոլի փաստաբանները լափամանի ծնվողտականք կաստվածածնի Փաշինյան վարչապետին իսկ ազգի գլխին փորձանք դարձած ստրկահոգի Նազարը գլուխ կգովավոր ինքն Նիկոլա Ջերմերը բաշբանն է եւ իր աջակցության շնորհիվ հեղափոխությունը հաղթեց։ Գրավումն իր Facebook-ի էջում կատարել է Մայիս Սաֆարյանը։